Նավթային գեներալի կյանքն ու կենսագրությունը, հայտնի ու անհայտ փաստերով արդեն հայերեն, լույս է տեսել գալուստ Գյուլբենկյանի մասին պատմող պարոն 5% գիրքը։ Իրաքի նավթային ընկերությունների բաժնի տոմսերի 5%-ի տիրոջ կենսագրականը հրատարակել է Edit Print ընկերությունը։ Հեղինակը օգտվել է 36 արխիվներից, այդ թվում Օսմանյան, հայկական, տարբեր բանկերի արխիվներից, գալուստ Գյուլբենկյանի անձնական արխիվից եւ կարելի ասել ինքը իր տեսակի մեջ առաջինն է, որ ամբողջական անդրադարձ է կատարում Գյուլբենկյանի կյանքի գրեթե բոլոր բնագավառներին։ 20-րդ դարի ամենահարուստ հայը խուսափել է հանրային կյանքից, մամուլի հետ շփումից, բայց գրող Ջոնաթան Քոնլինը 7 տարվա մանրակրկիտ աշխատանքից հետո կարողացել է Գյուլբենկյանական դարաշրջանի ամբողջական պատկերը հանձնել թղթին։ Արխիվները փորփրելուց հետո Քոնլինը հունվարին ընթերցողին է ներկայացրել նավթային մագնատի մասին փաստեր, որ հայտնի չեն եղել անգամ Գյուլբենկյան ընտանիքին։ Հսկայական գումարներ է ծախսվել, որպեսզի Ջոնաթան Քոնլինը կարողանա իր ուսումնասիրությունները անել Երուսաղեմ, Փարիզ, Լոնդոն, Լիսաբոն։ Հայ-Պորտուգալական բարեկամության միության հիմնադիր նախագահը վստահեցնում է, գիրքը կկոտրի պարոն 5%-ի մասին եղած բոլոր միֆերը, կբացահայտի եւ կքողազերծի նավթային հսկային, Էրմիտաժի գլուխգործոցների առաջին գնորդին եւ մեծ բարերարին։ Արփի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։